Ben hocam basit çimek vatman çay karım çekerce. Melo can, ես չէի իմանում, որ սենց ուժեղա գմփում ապե։ Մելիք սետ գմպծրին կես ընդիտ կապակցությամբ։ Մինա այս սրանց ինչ եղ պտի գմպծնե։ Մելո ճան, մի իշը նուժնի ծիբա, նաշ դարակոյ ծակ, Մելո ճան! Ուան կրագիտ կլուղթե պտի պատին ծխե մարա։ Կրակացինների ֆակուլտետը կերազանցիկ է կավարդել արա։ Արա համո ասում եմ այստեղից, միջև, միջև այստեղ, ինձանով ամա ակրվել, արա։ Արա չէ, արա կակոճան դու լավ չես հիշում, արա, աղպեր կեզանով ամա ակրվել այս երկու մետր, արա, իսկ մնացածը ինձանով ամա ակրվել, արա։ Թու արա, արա համո, ասում եմ արա, ինձանով այս եկա պատնա ամա ակրվել, արա, իսկ կեզանով այստեղ մի քանի տուֆը այսենց դու ես մարդել, հա։ Արա չէ, արա դու լավ չես ջոգե, արա գակո ջան, գիշերա եղե այդ ժամանակ։ Արա, ես թելի պատ արա, մաքրվելա ինձանով, արա, քեզանով մաքրվելա ես մի փոճուր տեղ, արա գակո։ Թու արա, արա համը չես հիշում, արա, որ եմ ծերից պատից ես փռալով, փռալով, փռալով եկած թե բայրը չկատարեց, արա, հետ ես հիշում։ Արա լավ է գակ, արա, էդի սաղ հեճ, այ ախպեր։ Արա գարեջուրը չվայելեցինք։ Կվայելենք, համո ջան, կվայելենք։ Էսա լավ հողիտը կսառնել ապեր։ Այն դելա ինձանով մաքրվե։ Նոր հիշա։ Մելո։ Ծնունդը շնորհավոր։ Էս ինչ ես բերե։ Ադեքսեմ ինչ-ես պիրի, աբրիս, ես պաստորեն անամպեր կսպասեիր, որ ծնունդը սեղներ, հա, որնձինը վեր պերեիր։ Աղջի, ես ինչ հոտ է, ես ինչ ես արե։ Մելո հոտ ու բրի չես։ Աղջիկ ճան, պերին ոտ էտ կելուխ ես, ես ինչ հոտ ես արե, որ կարմի չես նա է ինչ է, եսպես թե դու ոտ էր չեմ սիրեց անվել։ Դե չէ, սիրուն կգցես։ Այդպես գիտաս կներենաս սուսիկ մուսիկ։ Թտու է, թանչ է, ամեն մարդու է, պանչ է։ Այդ խարա, սողոց մերան է։ Ես արա ես այդ պապիկին ինչ եմ անել, ուրեմ ես եկա համը մենակ, մենակ պտի ուտեր, այ եսի։ Կրոկոդայլ, այն օր ես ես որ պտի վերակարգ ընդունեմ, դի քեշպան չի նշանակի։ Եմ ծնունդս պտի անցնի, ու լավ պտի անցնի, ավեսով, սա, ամեն ինչ տեղը տեղին։ Դիակոպյանն է պիվեք եք բերե, կլող եք չարտեմ չի բերե, դեղեք եք ու կան։ Դուք էլ կնացեք, նորմալ փորձեր եք ազատ ժամանակ, որ տեքստերը բաներ, էշմարդ էշման չխառնե, սաղ չոտքի եղնի, ավեսով, ասկծակա։ Հա, Մելո ջան, ապեր երեք մի թեթև արել ենք, բայց այսօր մի հատ սիմպատիշնի փորձ կանենք։ Ինչ փորձ կանենք։ Սիմպատիշնի, Մելո ջան։ Արա, այդ սիմպատիշնի լեզու դուր չեղներ, չէ, կգնեիր մի ես դոտ կրակածիլի օրը։ Շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, Մելո ջան։ Խնդրեմ։ Կարևորը Մելո ջան, դու այսօր ուրախ լինես, ջիգեր ջան, միշտ տրամադրությունդ բարձր պահիր, մնացածը սաղ մենք կանենք, Մելո ջան, ապեր դու այսօր նենց ես ուրախանալ, որ ես մի հատ մեջը ցնցալի է, Մելո ջան, ցնցալու ապեր։ Ասենք, ոնց ասեմ, Մելո ջան, ողջ ներսը թնդալու է,
Այդ թնդանոտ։ Կարող եք ուզես այսօր քեզի տնեմ թնդանոտի մեջ, գիշերն օդը կարագեմ, եղնի կրակաձելի սայլուտ։ Չէ, Մելո ջան։ Ոնց չէ արա։ Հա, հա։ Հա, կարելի է, չէ՞, այսօր մի հատ կրակաձելի սայլուտ են ալտուսը։ Վերջ, նորմալ, հա։ Արա ի՞նչն է նորմալ սրա։ Է, պապի, քեզի մուկն ա գերե, վերջ, բացա։ Վայ, քարանա։